աբակային հետ քալետեվի ներկան ընդհանրապես մոդեռնան ստեղծված է բոլորովին այդ մոդեցումով երբեք մենք չենք կարող հնարել այդ քիդուչան այսինքն հարաճքի եւ տեխնոլոգիան որը դարձավ ասպատվաստի բազը առանց սկսելու աբակային եւ հետ քալու այդ աբական որ մենք գանխադեսեցինք աբակամը ներ որը մեջ կարող էր որոշ թերի մոդեցում ոչ չստեղծված առանց նույնիսկ հասկանալու ոնց ալինելու որ մենք կարողանանք մարմինի մեջ դնել եւ ովևէ մեկ նոր թեղ կարանա մարմինը արդատրել երևակայեցեք կարող եք ասել դա երազ է կարող եք ասել դա նպատակ է նպատակ դարձավ ովևէ երթ հայնավեցինք ոնց կարող ենք անել գա արդյոք ովևէ մոդեցում որ գրնանք հնարել երևակայել այդ բանն ալ օգտագործեմ մեր երևակայությունը իբր մարտիակ շատ կարևոր attitude է որ մենք ընդհանրապես չենք օգտագործում որովհետև այդ երևակայությունը նվիրված է ընդհանրապես աբակայի որ կարող ես տեսնել ոնց կարող է լինել առանց գիտնալու ճիշտ ինչպես պետք է հոնացնես բայց եթե զադես այդ դարբեր աբականերու մեջ այն աբական որ ընդհանրապես գրծածի չափ ժողովուրդ կփապակի հոնացնել կարող ես հետ քալ շատեր վստահ եմ ցերտիդոններեն ջադրագով են սպառվում չեսով Չեսի մեջ խաղը շատ ավելի հասկանալի է, եթե վերջեն հետ գաս, քան թե սկիզբեն առաջ գնաց։ Այո, խաղը սկիզբեն առաջ է խաղում, բայց որ վերջը դեսնաս, նախքին վերջի քարը դեսնաս, նախքին վերջի քարը դեսնաս, շատ ավելի դրամապանչուն է։ Գինոներ շատ, քիրքեր շատ, պատմություններ քրվել են այդ նույն մոդեցումով, աբակային հետ վերջեն վերադառնալ այսօր։ Այսօր միան խնդիրներ են երևում, միայն ճգնաժամ են երևում։ Բայց աբակային կարող ենք ասել այդ ժամանակին ճգնաժամ չկա, հետքան որ տեսնանք ուրդեղին են որ մեր խնդիրները ստեղծում, թեպի այդ նվադակը։ Այդ քաղապարը պետք է փորձենք։